Համագործակցություն հետագա, մենք գիտենք երկու տարի առաջ եկելի Գյումրի, երբ ուշագիրը ստորագրվել, հիմա ինչ առարկայական այսպես ծրագրեր են լինելու համատեղ ուրեմն քուր քաղաք հարաբերությունները մի քիչ տեսակ այսպես կասեցված վիճակում, կասեց երեք ոչ թե որ սխալ բառ եմ օգտագործում, պարզապես մի քիչ ասիվ վիճակում է իհարկե, որը փոխել է պետք և նման ունակ այցերի միջոցով հնարավոր է այս ամենը խթանել։ Հիմա ինչ կոնկրետ ծրագիր, եթե դուք ինձ հարցնեք, ես չոր կոնկրետ ծրագիր չունեմ, և ես որպես ի պաշտոն եմ, ծրագիրը ես չեմ առաջարկել, ծրագիրը առաջանում են ուղղակի կապերի միջոցով, ուղղակի հասարակական կազմակերպությունների միջև, կազմակերպությունների միջև, իմ դերը ըստ դեպքում օրինակ մասնավորում կապեր ստեղծելու, որպեսզի այս այցելության արդյունքում մենք կարող ենք օրենսդիրներին իրար հետ կապել, մենք կարող ենք ապաշտիներին իրար ծանոթացնել, մենք ունենք ինդուստրիան ներկայացնող անձանց, որոնք այստեղ են և իրենց աչքով են տեսնում, թե իրականում Հայաստանում, կոնկրետ Գյումրիում ինչ է կատարվում IT ոլորտում և կարող են եզրակացություններ անել, արդեն հավատացեք, որ նա Երևանում արդեն կապեր հաստատվել են, գաղափարներ փոխանակվել են, հույս ունեմ, որ այսօրվա այցի արդյունքում նույնը տեղի կունենա նաև Պարոն Սիրանյան, իշխանափոխությունից հետո դուք Կալիֆորնիայում բնակվող հայերի մեջ, հատկապես գործարարների մոտ ոգևորություն նկատում եք, որ ցանկություն հայտնեն գալ իրենց բիզնեսը տեղափոխել այստեղ, ներդրումներ անել մի խոսքով հայրենիքում։ Նկատում եմ, ինչքան էլ որ մարդիկ ասեն, բա ուր են այդ ներդրումները, հավատացեք, որ ոգևորությունը շատ մեծ է, հավատացեք, որ մարդկանց մեջ ոգևորությունը մեծ փոփոխություն է տեղ ունեցել, ինչպես այստեղ, այնպես էլ այնտեղ, մարդիկ իրոք ոգևորված են, մարդիկ իրոք շանս են տեսնում հենց հայրենիքի ապագան, այսպես բարելավելու, ապագան լավ տեսնելու, իրենց սեփական անձնական ապագա հայրենիքը տեսնելու իմաստով։ Հետևաբար, այո, այս ամենը տեղի ունի, պարզապես քիչ ժամանակ է պահանջում, պարզապես մարդիկ ինչ-որ չափով դեռ զգուշավոր են, ինչ-որ փորձում են հասկանալ, թե որքան խորն են փոփոխությունները և մի հարց կա, ես միշտ նշում եմ այս հարցը, դատական համակարգի փոփոխությունները պետք է վերջնական դառնան, որպեսզի մարդիկ իրավաբանորեն, իրավականորեն իրենց ներդրումները պաշտպանված համարեն։ Իսկ այն հայրենադարձության հետ կապված անդադար ասում են, չէ, եկեք վերադարձեք Հայաստան, այ գլենդելի հայերը կամ Կալիֆորնիայի հայերը ինչ մտադրություն ունեն կամ այնպիսի մարդիկ, որոնք վիճակարնել այսօր հետ վերադարձ Գիտեք, գլենդելի հայերը Կալիֆորնիայի հայերը շատ տարբեր խաղերից են բաղկացած, խմբերից են բաղկացած, կան տարբեր աշխարհի աշխարհամասերից եկած հայեր, տարբեր սոցիալական այսպես պայմաններում ապրող մարդիկ, հետևաբար բոլորի անունից խոսել անհնար, հայրենադարձություն կա, ասեք տարբերություն 6 ամսվա, այո, կա, կան մարդիկ, որոնք որոշել են, որ իրենք պատրաստան հայրենիքում ապրելու, բոլորը ուզում են լսել, ասենք 10-ական 100 հազարավոր մարդկանց մասին, չէ, նման թվեր չկան, բայց որ խոսքի կա, դա միանշանակ։ Իսկ կար դա գաղթը հայրենիքից, ես վերջին ընթացքում դեպի Միացյալ Նահանգներ դադարել է, թե նման ստատիստիկա։ Նման ստատիստիկա չունեմ, դժվար է ասել, չգիտեմ որքանով է դադարել, իհարկե հույս ունեմ, որ կդադարի, բայց թե այն մարդիկ, որոնք ասենք հիմա Հայաստանից դուրս են գալիս, հիշեք, որ նրանք այդ որոշումը կայացրել են դեռ երկար ժամանակ առաջ, երևի համապատասխաններ պատրաստել են այդ ամենին, թվաբար այնպես մի անգամից դժվար մարդկանց համար կանգնել, բայց գոնե հնարավոր լինի կանխել այն մարդկանց արտակարգը, որոնք գործընթացը դեռ չէին սկսել, բայց մտադիր էին նման բան անելու։ Եվ գյումրեցիներ Շիրակի մարզից եկած հայր ձեր մոտ գլենդելում շատ են։ Շատ։ Թվականակ կա, ինչ-որ։ Թվականակ ես դժվարում եմ ասել, բայց շատ։ Ու դե գյումրեցիները գյումրեցի են, իրենք իրենց կոլորիտով, իրենց համոհոտով, այնտեղ են, ապրում են, համոզված եմ, որ շատ սիրում են իրենց քաղաքը, իրենց հայրենիքը և շատ կապված են։ Երբեմն նաև շքեղ առանձնատներ էին գնում նախկին իշխանավորներից, ոմանք,
սա տեղի բնակիչների մոտ տեսակ զարմանք չէր առաջացնում։ Գիտեք, այնպես չի, որ մարդիկ բոլորը տեղյակ են դրա մասին, կամ ասենք, հա, ժամանակակարան ինչ-որ մասում են դրանց մասին, կարծում ենք, բայց դից համատարած բնում են, չի դեմ կարում է, թե չէ։ Շնորհակալություն։